ազատես։ Սրանցից պրծում չկա, բաբա։ Ասավ կոմպյուտերը ցույց տվա, որ 20 տարի առաջ Իրաքում է եղել։ Է, հա, սա մեղել է, միթե մեղքա։ Ասավ հեր ես թաքցրել։ Ասամ, բաբա, հեր չի քարցնում։ Խոբ հետո ինչ։ Ես երկու օրով Աֆղանստան էլի մեղը։ Էդը լասի։ Ասամ։ Պետի չասի։ Ասամ, ամեն բան շատ լավ դիլ է։ Այո, այո, դիլ է։ Արա, դե որ ասում եմ, երգիր չի, երգիր չի, հա, զորով, հա։ Բա Երևանում Զվարթնոց օդանավակայանում մարդուն սենց կքաշչի, վրից գոտիկը հանե։ Էլի սկսով։ Ամենս գիտեն քո այդ Զվարթնոցը։ Ինչ գիտեք։ Օդակայան էս իջնում, վարորդները ամենը ծախից, աչից, քանի քաշում տանում են ամոթը։ Ճիշտ ես ասում, ամոթա։ Համ հայի պատիվն ենք ցում, ամե հայ վարորդի պատիվը։ Ասա, դու դրանց դեմքերը հիշում ես, մի հատ նկարագրի, ես դրանց բռնեմ, գիտեմ ինչ կանեմ։ Ոբ ես Հայաստան չեմ եղել, բայց պատմություններ եմ լսել։ Էդիկն ա եղել, Մարտիկն ա եղել, Սոնա Հաբաճյանն ա եղել։ Չհասկացա, դու Հայաստան չես եղել։ Չեմ եղել։ Ոչ մի անգամ։ Ոսամ չէ։ Խի դու որ թիվ ես։ 1355։ Դժվար արա։ Մեր պասպորտով այդպես ա։ Սաքո։ Պարզա, պարզա։ Ինչ, մեղ քորդած եմ։ Չէ, մեղքը ես եմ գործել, որ ձեր այդ լեզու եմ թրջում։ Դեր մի գարքին երգիր թարթեք, գարքին օրենքներ ընդունեք, ասկի անկետրամուզերը թարգեք, երգը կխոսի։ Յա, մի հատ է հրավեր չղրգենք, խալին փրեք, խաշը դնենք, հա, Սաքո, այդ բեղերը դիզուր ես պահում, բռնի ու սափի։ Բեղերը չգիտ չես այդա։ Բեղերի դերը կդիմ չեմ, քեզ է կդիմ։ Ապակ դիզա Հապայ կունդես հանի կսամ թերերուս մասի, դարադին այսա։ Հապա մարդարը ովկյանոսը կտրի հաստիս տե, մի հատ պապերի երկիտ ոտ չէ դանի, պուծ է նամոսին, առարա քո բանտիկը, պետ չիս քո բանտիկը, դար, գիտես ուր եմ գնում, գնում եմ քո կաբինետ, գնում եմ գիտես ինչ անեմ մի նա Ասավ ամոթը, ապա ամենը տեսել են, ամենը պատմել են, Սոնա Էդիկն ա եղել, Մարտիկն ա եղել, Վարուշն ա եղել։ Երևանի մասին անանք բաներ կպատմեն, անանք բաներ, որ լեզուս չէր թարսել։ Արմիկս վերջերս ա եկե Հայաստանից։ Իմ բարեկամներն ալ երբեմն գերթանք ու քան։ Նայի պատմում ա, քաղաք ամենը քանդել են, ամենը փոշի ա, ամենը կալի քաշքշում են, հող են ուզում։ Գսեն մեկ մասը ռեստորաններու, ճաշարաններու մեր գուտեգը խմե, մյուս մասն ալ աղբամաններեն ուտելիք կհավաքե։ Ասավ մարմնավաճառությունն ա շատ տարածվել։ Հազիվ քիցան սկյուրքեն ես, միայն դրամը դառնելու գնայել։ Դրամը հավաքներ կկազմակերպեն եւ դրամը կյուրացնեն։ Անցյալ դրամը հավաքին ես եւ ընկերներս ահագին փոխր կա։ Աչկերիցս գնում է։ Խոբվեց կա, քոննա։ Ես ալ անշուշտ վերջերս քյուղական դպրոցի դնորենը եկած էր։ Վարժարանի վերանորոգման համար դրամ ուզեց, դվի, դպրոցը, ռեստորան չեսի, ասած բաներ։ Երևանի գիշերները կապուտա հազար գույնի լույս են վառել կրծքիս տակ
Ես Երևանում ջրի ավտո եմ քշում։ Հա, ջրի ավտո։ Հենց մութը ընկնում է, ավտոս խոդ եմ տալի ու քշում եմ քաղաք։ Ու սկսում եմ մայթերը, փողոցները ջրով մաքրել, լվանալ։ Հա, այդ ծառերի քոքերին էլ մի լավ ջուր եմ նցնում։ Ու մտքումս ասում եմ, հալալա քեզ գալուստ, այսօր էլ քո խղճի պարտքը կատարեցիր, հա խղճի, որովհետև այդ գործի համար կարգին փող չեն տալիս, մեկ-մեկ էլ որ փող չի լինում իմ գրպանից, բենզինը լցնում եմ, ավտոն խոտ եմ տալիս ու քշում եմ քաղաք։ Բայց որ մտածում եմ, մի երկու ժամից, որ Երևանը արթնացավ, մեր երեխեքը, հարևանները, ընկերները կգնան դասի, հանդիպումների, գործի, որ մտածում եմ այդ տուրիստները նայելով մեր փողոցներին, չեն ասի, թող էս ինչ կեղտոտ քաղաք է, ես ինձ լավ եմ զգում, տղեկ ջան։ Ես նոր որ խոսում էի, ես լսում էի, հա, լսում էի, այդ ճիշտ եք ասում, պրոբլեմ շատ կա, ով չգիտի։ Բայց այդ պրոբլեմները մենակին պրոբլեմներն է, գալուստի պրոբլեմներն է, ձերը չի, ինչի դուք ուրիշտեղ հայրենիք ունեք, եթե ունեք ասեք իմանանք։ Այդ Մոզամբիկը կարող է շատ լավ երկիր է, բայց ձեր հետ ինչ կապ ունի, կամ այդ Թեհրանն ու Բեյրութը, բա որ մի օր ասեն հելեք ու ծիրներդ քաշեք, ի՞նչ կապ ունի։ Տերոնը խերով կո, Աստված այդ օրը չթթուն է։ Տղե, մերը, մի բուր հողը, պտի լավ նայք։ Կալուստ, ագաս, բայց մենք ճշմարտությունը գսենք, եթե վադը գա, չսենք։ Ասեք, Սակո ջան, ասեք, բայց ասելու ձև կա, ախր չեմ ասում, թշնամ, ախր հարազատի պես էլ չեք ասում, է։ Բա Հայաստանում գիտեք տենց ինչ երևույթներ կան, տենց հաստավիս, այլանդակ, անտարբեր, թշնամուց բետար։ Տղեք, իրեք բան պտի հաստատանենք, պտի հավատանք, պտի իրար սիրենք ու միշտ միասին ընենք։ Այդ իրեք բանը, որ արեցինք, չէ, մեր դեմ խաղ չի լինի, երբեք, տղեք ջան։ Չոն, բարձաբես, ռոմանտիկ մարդ ես։ Ախր ինչի ես էտենց ասում, Սակո, ռոմանտիկ ես։ Ասա ռոմանտիկ ես, գալուստ քո տիրոշ մերը, հա, ասա սխալ եք անում, պտի սենց անեք, որ ճիշտ լի, իս դուք սխալ եք անում, միատե խպի, խպի արա, խպի, դուք խպի, ձրպաշի, պարավոր իմանը ման տարբեր չեք, սրտացավ եք, թե չէ վլան այս ասեց, պստան այն ասեց, թուծ է նամուսի, յա, ենի չանդեղ, ենով ա Արդարների արդագոցը։ Էլ ես։ Եթուն արդագոցի ճամպան լավ չիտես։ Ապա հազար տեղ ենք գործում, տուն ենք պահում, ժամանակ եղնի մի հատ կլուխ կփաշենք։ Անանք քարոզ կգարթա, գարձած չաջուխները։ Չաջուխ եք, բա ինչ որ, ես է ձեր նման, ընդհանրապես հայերը միշտ երեխու նման են եղել այն սասնածռերից սկսած։ Նեղանում եք, նեղացեք, հա։ Չէ, մի նեղացեք, տղայի ջան, կարծում եք, ես չգիտեմ, մենք չգիտենք, որ ձեր օգնությունը, Սփյուռքի օգնությունը, որ չլի, մենք կորացեք, հա։ Բայց էդ էլ չեմ կարա չասեմ, հենց եղերնի տարե դարձին ես 90-ամյակին, գիտեք ինչքան օտար մարդ երեք է, բա ձեր մտքով չացավ դատյակ մի ծաղիկ դնեք, հե։ Կալուստ, հաբիբի, քորդիս ամենեն թեժադներ։ Ես էլ, եթե բիզնեսիս գլուխ չկանգնեմ, ամեն գործս ծերից կտամ, բայց մենք Թեհրանում հիշում ու հարգում ենք։ Մենք ալան շուշտ Անտիլասին մեջ մեծ շուքով կնշենք։ Լավ եք անում, Սակո ջան։